Հանրային ռադիո Արմենի Գևորգյան, պարոն Մարուկյան, սիրուց խոսեցիք, այս շաբաթ սերը շատ պակասել էր, հա, ազգային ժողովում, հատկապես ձեր եւ իշխանության ներկայացուցիչների մեջ, Facebook-յան տիրույթում մեկդ մեկին չէիք խնայում, ինչի է այդպես լարվել ձեր հարաբերությունները, եւ երեք Թևան Պողոսյանն ասել էր, եթե անձնական շահը վերդասեմ պետական շահից, ես պատրաստ եմ իմ տանը հյուրընկալելու, նորից մերձեցնելու, խնդրեմ մեկնաբանեք։ Ուրեմն ուզում հիշեցնել, որ Թևան Պողոսյանին չի հաջողվել մեզ մերձեցնել, որից հետո այդ երեկոյից հետո Փաշինյանը ամենավատ ելույթն ա ունեցել Վանաձորում, հետաբար դրան չի հաջողվել այդ ժամանակ մեզ մերձեցնել, մարդիկ ուղղակի հիշողուց սխալ են հիշում այդ պատմությունը։ Շարունակությունը ասեմ, որ այո, մեր դեմ սանձազերծված է, շատ վատ, բոլոր կարմիր գծերը խախտած, բոլոր սահմաններից դուրս քաղաքակարոշչություն, և դա արվում է մի բանի համար, այն բանի համար, որ մենք համաձայն չենք, և այս ամբողջ ընթացքում մեր բարձրաձայնած ամենահիմնական մտահոգությունը հետևյալն է, որ իշխանությունը իր հետ չհամաձայնող մարդկանց ասում է, դուք ուրեմն նախկին եք, ծախված եք, սև եք, չգիտեմ ինչ եք, ամեն ինչ, այսինքն ինչ ա եղել էլի մեր մեջ, ոչ մի բան, ուղղակի մի հատ հարց կա, մենք համաձայն չենք, մի հատ հարց կա, իրանք ուրիշ ձև են տեսնում, մենք ուրիշ ձև ենք տեսնում, և այդ դրա համար մեզ պետք է սենց անել, դուք նայեք մարդկանց որակը, այս ա իրանց որակը, բոլորի ինչի վերաբերում բնականաբար, բոլոր նրանց ա վերաբերում, ովքեր այս օրերին լծված են Լուսավոր Հայաստանի դեմ հակակարողությամբ, իրանք իրանց կենսագրությունն են կասկածի տակ դնում, իրանց անցած ճանապարհն են կասկածի տակ դնում, իրանք իրանց են հարվածում, ինչ վերաբերում Լուսավոր Հայաստանին, գիտեք, ասենք 50 հատ բան են գրում, 5 հատ պատասխան ենք տալիս, լավ, այդ 5 պատասխանն էլ չտանք, կարանք էլ չտանք, բայց քաղաքականության մեջ մի բան ակնհայտ է, որ ինչ-որ բան քեզ ասում են, դու չես պատասխանում, հետո էլ դրա հետ կապված ես խնդիր ունենում, այդ էլ ա պրոբլեմ էլի, հետաբար այդ 50 պատասխանին 50 հարվածին 5 պատասխանը չեմ կարծում, թե բանա, մենք կարող ենք այսօր օրինակ սիրո և սիրահարների տոնի հետ կապված մորատորիում հայտարել, և այսօր ինչ գրեն մեր մասին չպատասխանենք, տենց էլ կան, հա, երևի տենց էլ անում, իզուր ջանքեր չգոց, անիմաստ էլի, որտեվ այն ինչ որ ասում են, այս 5 տարի ասում են, որևէ նոր բան չեն ասել ընթացքում, բայց ամենաֆունդամենտալ բանը որն է, որ իրանց հետ չհամաձայնելու համար քեզ ասում են, ուրեմն դու նախկիններ ես, ուրեմն դու վատն ես, ուրեմն դու սև ես, ուրեմն դու ծախված ես, ուրեմն ես, ուրեմն են, ուրեմն այն ժամանակ չգիտեմ ինչ ես, այս բաները գիտեք, որ ասեմ հոգնել ենք դրանից, չենք է հոգնել, որովհետև իմունիզետը մեր շատ բարձր այդ առումով, բայց թե արդեն անլուրջա, արդեն դատելության քարոզա, արդեն դա որևէ լավ տեղ չի տանում, շնորհակալ եմ։ Եվ մի հարց էլ, հա, եթե կարելի է լրացնել, փետրվարի 17-ից սկսվելու է, հա, քարոզարշավը, մեկնարկելու է ԱՅՈ և ոչի հանրաքվեի մասին է խոսքը, դուք ինչ դիրք եք, գիտեմ հասկանալի է, որ ոչի շտաբը արդեն չեք ձևավորելու, բայց այս պարագայում դարձյալ մինչև վերջ ասելու եք, որ այդ բանաձևով եք առաջնորդվել, ոչ ինչ խոսել։ Ես պետք է խնդրեմ, որ մեզ այլևս այդ պրոցեսի վերաբերյալ որևէ հարց չտաք, որովհետև մենք մեր ասելիքներ ասել ենք, կարծում եմ մենք լսվել ենք Հանրապետության քաղաքացիների կողմից և նաև ձեր, հենա շտաբեր են ձևավորվում, իրանց կանչեք դեբատի, իրանց հարց տվեք, իրանց հետ էլ բանավիճեք, Լուսավոր Հայաստան այնքան աներիք ունի, այս երկիրն այնքան խնդիր ունի, որ պետք է զբաղվել այդ խնդիրներով, որ այդ խնդիրներով կզբաղվենք և որևէ բանից հետ չենք մնա, միան հանգստացեք, հաստատ չենք մտնելու էլի անիմաստ այդ բանի մեջ, բանի ասում։ Դե հարց ինչեց, երկու ամիս չեք խոսելու, ինչի է ցույցում, որ դա միայն ու ամենակարևոր, միակ և ամենակարևոր հարցն է Հայաստանի Հանրապետության, մենք խորապես համոզված ենք, որ այնքան խոսելու ավելի, իսկ ավելի շատ անելու բան կա մեր երկրում, քան թե ուղղակի հարցազրույցները կամ քարոշչություն, հակակարոշչությունը, որը մեր համոզմամբ այն օրակարգը չէ, որը Հայաստանի Հանրապետության քաղաքացու ամենակարևոր խնդիրը պետք է լուծի։ Հետևաբար մենք շատ անելիք ունենք և կարծում եմ երկու ամիսն էլ ու դրանից հետո էլ։ Շողիկ Գալստյան, խնդրեմ։ Պարոն Մարուկյան, ինչու են այդպես վարվում, երբ դուք ասում եք, որ իրենց հետ համաձայն չլինելը դարձել է հակակարոշչության պատճառ, ասում են, որ ըստ իրենց ժողովրդից փորձ է արվում խլել հեղափոխությունը, և դուք փաստորեն այս ճանապարհին էլի, այսպես իրենց կարծիքով խոչընդոտում եք այդ պրոցեսին, պատճառը դա է ըստ իրենց, դուք նման վտանգներ առհասարակ տեսնում եք, խլելու պրոցեսին, չէ, ավարտին հասցնելու պրոցեսին, որ հեղափոխությունը չխլեն ժողովրդից ըստ իրենց։ Ուրեմն, միաց սիրուն ձևով ձևակերպեմ էլի, սուտ են ասում,
հեղափոխությունը որևէ մեկը չի կարող խլել որևէ մեկից։ Հեղափոխությունը մարդկանց սրտերում է, մարդկանց գլխերում է, այն տեղի է ունեցել, այն արձանագրվել է։ Երևանի քաղաքի ընտրություններում 83% հեղափոխությունը ձայն է տվել իշխանությանը, պարլամենտական ընտրությունում 73% է ձայն տվել իշխանությանը, պատմական մեծամասնությունը ձևավորել իշխանությունը, անհնար է խլել այդ հեղափոխությունը, և ով որ կասի, որ հեղափոխությունը խլում են, նա իմացեք ստախոս է, նա ստում է, նա ձեզ խաբում է, ժողովրդին խաբում է։ Հեղափոխությունը ոչ ոքից չի կարող խլել, այն տեղի ունեցել, և Հայաստանում բացված այդ հեղափոխության արդյունքում բացված պատուհանը պիտի օգտագործել բարեփոխումներ անելու համար, լավ բաներ անելու համար, և մարդկանց տերորի չի ենթարկել անդադար, ասել վայ վազելով եկեք ստեղ խլում են, վայ վազելով եկել եք եկեսկոմ ստեղից են ուզում խլեն, էդ ով կարա ինչը խլի, ո՞նց կարա խլի, հո Մանուշակ մանկապարտեզը չի, ժողովրդյան մեծ մարդիկ ենք, այսինքն գիտեք բան ասենք, ես մի բան ցանկանամ անեմ, անընդհատ դա ինչ-որ սոուսներով ձևակերպեմ, ասեմ բա, եթե ասում են այս հեղափոխությանը ինչ-որ կիսատամնացի ավարտին հարցնելու բա, հասցնելու չգիտեմ միած սենց բանա, այդ կարող է ուրիշ բանա, կարող է տենց բան կա, մենք չգիտենք, բայց խլում են, բան այդ կներեք, այդ սուտ է։ Մարուկյան, դուք հաղորդում էիք ներկայացրել գլխավոր դատախազին, արձագանքել են, փորձել են ձեզնից պարզել ինչ է կատարվել, ինչ որ բացատրություն եւ այլն։ Երեք ինձ հրավիրել են քրեական ոստիկանություն, ես այնտեղ անպատասխան բացատրություն եմ տվել, հաղորդումը արձանագրվել է, երկար ինչ որ բան չկարել անելու, որովհետև կար սպառնալիք, կար տվյալներ, ամեն ինչ կար, բացատրությունը տվել եմ, համապատասխան ընթացք կտան համապատասխան մարմինները։